Բոլոր նախկին հարկադիր վերաբնակներն անհամբեր սպասում էին, որ հողերը ազատվի ու կարողանան վերադառնալ։ Նրանք 30 տարի զրկվել են Հայաստանի կողմից այդ հնարավորությունից, սակայն մենք 3 տարի առաջ վեճ դրեցինք օկուպացիային։ Այս խոսքերն ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը սեպտեմբերի 29-ին Զանգելանում կայացած Կայուն քաղաքները որպես տնտեսական զարգացման և անհավասարությունների դեմ պայքարող շարժիչ ուժ թեմայով երկրորդ քաղաքաշինական համաժողովի բացման արարողության ժամանակ, նշելով, որ Զանգելանի գլխավոր հատակագիծն արդեն հաստատված է, երկրի ղեկավարն ասել է, որ այստեղ մեծ միջոցներ են հատկացվել ենթակառուցվածքների համար, իրականացվում են բնակարանաշինության մի քանի ծրագրեր։ 2025 թվականին գուցե մի քիչ շուտ կվերադառնան Զանգելան քաղաքի առաջին բնակիչները, ընդգծել է Ադրբեջանի նախագահը։